եմ բոլորիդ շնորհավորել, որովհետև այսօր զուգարանում մարդ չի սպանվելու։ Եվ մենք համբերատար և լսում եմ, որ գալիս է, ինչ է ասում, բայց ես համաձայն չեմ, որ իրանց ասելիքը ասեն ու թողեն փախնեն, տենց չի։ Մենք ձեր ասելիքը լսում ենք, դուք էլ մեր ասելիքը պիտի լսեք։ Էս երեկ ինձ ցույց են տալիս չորս հոգի Ղարաբաղի ակցենտով խոսում են, սրանք մասկեքով, թե մեր հայրենիքը որ մեր ձեռից առել է, այդ մասկեքով ստահակներին ես ասում եմ։ Ձեր մասկեքը, այ համբալներ, դուք մեր երեխեքին դիրքերում մենակ թողել եք փախել, տականքներ, ստահակներ, ես ձեր մասկեքը հանելու եմ ու ձեր մասկեքը մտցնելու եմ ձեր համապատասխան տեղերը, համբալի լակոտներ, Ռոբերտ քեզ եմ ասում, Սերժ քեզ եմ ասում, Կալուգացի քեզ եմ ասում, Գագո քեզ եմ ասում։ Նա կամերայի դեմից են կողմ գնացիք։ Պատկերացնում եք դրանց լկտիության աստիճանը։ Մասկեքը հագել են, ինչ որ ոնց որ ավտոմատներ կա ձեռներները, թե Ղարաբաղի, հա? Ղարաբաղի ակցենտով է, ով որ մեր հայրենիքը ձեռից առել է, մենք, արա համբալներ, դուք Ֆերրարի արագությամբ փախել եք արա, դուք ով եք արա, որ կարա գաք խոսաք, դուք ով եք արա, ստահակներ, հանեք ձեր մասկեքը, ես ձեր մասկեքով ես սատկացնելու եմ հերթով, որ մեր երեխեքին, դուք մեզ կասեք, որ մենք մեր երեխեքին զոհ ենք տվել, դուք եք արա փախել, դիրքերում փախնողներ, մենք հատ-հատ ձեզ ծնկի ենք բերելու, պատասխանատվության ենք բերելու, մեր երեխեքին մենակ թողելու և փախնելու համար։ Եվ հիմա էլ գաք ասեք 5000 զոհ, 5000 զոհ, էդ տենց էիք հաշվել, հա։ Տենց էիք հաշվել ենք, որ այնքան պիտի փախնեք, մեկ էլ 2023 թվին ասեք, Նիկոլը սահմանները փակել է, որ Ղարաբաղի ժողովուրդը չկարենա դուրս գա։ Դուք Ղարաբաղի ժողովրդին էլ եք ստրկացրած պահել։ Էս որ սենց ուղարկում են գան երկրի վարչապետի դեմը խոսան։ Ինչի Ղարաբաղում կարային մի հատ վարչության պետի տեղակալի դեմը մեկը կանգներ, երկու բառ նախադասություն աներ, գլխից կկրակեին Ստեփանակերտի կենտրոնում, գլխից կկրակեին։ Դուք հիմա էլ եկել եք, ուզում եք Ղարաբաղի ժողովրդի նման Հայաստանի ժողովրդին ստրկացնեք, գլուխներդ պատին եք տվել, հատ-հատ մասկեքներդ հանելու եմ և մտցնելու եմ ձեր համապատասխան տեղերը, հատ-հատ, Ռոբից սկսած։ Ռոբն էլ կարա այսօրվանից մասկա հագնի, Սերժն էլ, Կալուգացին էլ, Գագոն էլ մասկա հագեք, որովհետև դուք երազելու եք Հայաստանից փախնելու հնարավորության մասին, դուք չեք փախնելու, դուք չոքելու եք Հայաստանի ժողովրդի առաջ և պատասխան եք տալու Հայաստանը իբր Ղարաբաղի անվան տակ, իբր Ղարաբաղի համար ծախելու համար։ Ղարաբաղը դուք են գլխից եք ծախած եղել, ձեզ համար Ղարաբաղի ժողովուրդը պատանդ ա եղել, Ղարաբաղը պատանդ ա եղել, որ Հայաստանը այդ ծխածածկույթի տակ թալանեք։ Եվ մենք այսօր այդ թալանածը հետ ենք բերել և մինչև վերջ հետ ենք բերելու։ Ռոբիկ, Սերժիկ և մյուսներ, ոնց 90-ականների թվին մի զույգ Բոթասով եղել եք, տենց էլ ես ձեզ հասնելու եմ մի զույգ Բոթասի մակարդակի, մի զույգ Բոթասի մակարդակի։